Շտապ Սերյան Օհանյանին կձերբակալեն, ՀԿՑ-ն հայտնում է, որ նրան մեղադրանք է առաջադրվել մանրամասներ։ Ինչպես արդեն տեղեկացվել է, Զորահեք ՓԲ ընկերության գույքի օտարման գործընթացում պաշտոնյական լիազորությունների չարաշահման փաստի արդիվ հարուցված քրեական գործինախաքննության ընթացքում բավարար ապացույցներ են ձեռք բերվել, որ 2010 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից մշակված ՀՀ կառավարության գաղտնի որոշման նախագծով առանց օրենքի մի շարք պահանջների պահպանման առաջարկվել է թույլատրել Հայաստանի Հանրապետության ՊՆ-ին որպես Զորահեք ՓԲ պետական սեփականություն հանդիսացող Բաժնետոմսերի փաթեթի կառավարման լիազորություններն իրականացնող մարմնի հավանություն տալ 3,600,000 ՀՀ դրամ գումարով ընկերության գույքի օտարումը Զորագետ Հիդրո ՍՊ ընկերությանը։ Արդյունքում պարտադիր գնահատման ենթակա 4,646,400 ՀՀ դրամ շուկայական արժեքով ողջ գույքը առանց պատշաճ գնահատման միջոցով շուկայական արժեքի որոշման դա Զորագետ Հիդրո ՍՊ ընկերությանն է իրացվել իրական արժեքից 1,046,400 ՀՀ դրամ պակաս գումարով։ Այս մասին տեղեկանում ենք հատուկ քնչական ծառայությունից։ Քրեական գործով պարզվել է նաև, որ Զորահեք ՓԲ ընկերության գույքի օտարումից հետո Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցրած Ռոբերտ Նազարյանի, նրա տեղակալ Նիկոլայ Գրիգորյանի և հանձնաժողովի անդամներ Շիրազ Կիրակոսյանի և Մուշեղ Կոշեցյանի գործողությունների հետևանքով Զորագետ Հիդրո ՍՊ ընկերության հիդրոէլեկտրակայանից արտադրված և նաև առաքված էլեկտրաէներգիայի վաճառքի համար 2012-2019 թվականների ընթացքում սահմանվելիք սակագների փոխարեն նույն ժամանակահատվածների համար անհիմն սահմանվել են դրա կրկնակին գերազանցող սակագներ, որի հետևանքով Զորագետ Հիդրո ՍՊ ընկերության կողմից Հայաստանում էլեկտրաէներգիա սպառող ֆիզիկական և իրավաբանական անձանցից ավելյալ ստացվել է առանձնապես խոշոր չափերի 7,052,065,099 ՀՀ դրամ գումար։ Վերանշված արարքների կատարման համար Սերյան Օհանյանին մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, իսկ Ռոբերտ Նազարյանին, Նիկոլայ Գրիգորյանին, Շիրազ Կիրակոսյանին և Մուշեղ Կոշեցյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Քրեական գործից հիշյալ 5 մեղադրյալների վերաբերյալ անջատված մասով նախաքննությունն ավարտվել է և գործամեղադրական եզրակացությամբ հանձնվել է հսկողություն իրականացնող դատախազին, այն հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այ անլեզու անդեմ և վախկոտ անբարոյականներ, 30 տարի դուք բոլորդ միասին արել եք հետևյալը, Հրանտ Վարդանյանի չափազանց կոշտ գրառումը։ Հրանտ Վարդանյանը Facebook-յան իր էջում գրում է. «Դուք էժանացրեցիք ամեն ինչ, որ հարուստ ապրեք, այ անդեմ անլեզու և վախկոտ անառակներ, 30 տարի դուք բոլորդ միասին սպանել եք հազարավոր զինվորներ, քաղաքական գործիչներ, 1999 թվականին դուք եք կրակել ԱԺ-ի վրա, դուք եք հայ կնոջը թուրքի ներքո պարկեցրել, պոռնկատներ և գեյաստղներ հովանավորել, դուք եք այլանդակել մշակույթը, և ճարտարապետությունը դուք եք կրակել ազգի վրա, դուք եք պղծել եկեղեցու կարգը, դուք եք 30 տարի կեղեքել և թալանել պետության կապիտալը, դուք եք գողականը ազգային ժողով բերել, դուք եք սուտ հայրենասիրական լոզունգներով հիպնոզացրել ազգին և զինվորի կարակը լափել, դուք եք էժանացրել ամեն ինչ, որ հարուստ ապրեք, դուք եք մուղամը ազգային սարքել, դուք բոլորդ շատ տարբեր եք, ակադեմիկոսից մինչև քուչի գողական, սակայն ձեզ միացնող մեկ ընդհանուր մեծ սեր կա, որը ձեզ անմնացորդ կապել է ձեզ, դուք բոլորդ միասին ծառայել և ծառայում եք Կրեմլին, Ելցին և ՎՎՊ մարազմատիկների ՌԴ քաղաքական կամքին եք ենթարկվում բոլորդ, ինչն էլ երկիրը բերեց այսօրին, Սորոսին էլ եք դուք բերել մանկական այգու մոտ, դուք եք թույլատրել գեյ պոռնի կկանգնի, հետգրություն, Վլադիմիր Վլադիմիրովիչ ասողը ձեր օգնությամբ միայն բարձրացրեց այն փտած ծառը, որի ներքո սնկեր էին աճել, որոնք ձեր տերն էր աճեցրել տարիներ անընդմեջ, այն կոչվում էր սնկակերների ակումբ, Գրիբոյեդով ակումբ, այո, դուք բոլորդ ինչպես սունկը խոնավություն եք սիրում, ձեր կյանքը չեք պատկերացնում առանց որևէ մեկի հետույքի մեջ լինելուց, ձեր կեղծ պրոռուսական քաղաքականությունը և ռազմավարությունը միայն ձեր անձնական և խմբակային վախերը ծածկելու համար են միշտ եղել, ձեր տափակ գանգուղեղը և ոչ պակաս ոգին այդպես էլ չհաղթահարեց, Ստրուկի վախը, որ դուրս պրծնեք տիրոջ ճիրաններից, իսկ ավելի ճիշտ, ձեզ այն դուր է գալիս, ուրիշն է ձեր տեղը պատասխանատու, այս ամեն ինչը նոր բան չէ, նույնն եք եղել Պարսիկի և Թուրքի տիրապետության ներքո գտնվելու ժամանակ էլ, մի տարբերությամբ ձեր տներում խոսել են պարսկերեն և թուրքերեն, փորձեք մեկ անգամ այլ կերպ ապրել, կարող է մի բան փոխվի, այս հազարամյա անեծքից կարող է դուրս գանք։ Շնորհակալություն։
հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցը, և սա շատ կարևոր է, որովհետև մենք խոսում ենք մի ինստիտուտի մասին, որը այսօր աշխարհում Հայաստանը ներկայացնում է բավականին բարձր մակարդակով, և մարդու իրավունքների պաշտպանի հայաստանյան գրասենյակը մակում ունի վստահելիության ամենաբարձր նշաձողը։ Սա շատ կարևոր արձանագրում է և նաև կարևոր մարտահրավեր մեր թեկնածուի համար, որպեսզի առնվազն պահպանի այս նշաձողը։ Իսկ սա շատ կարևոր է։ Եվ ուզում եմ ելույթս կառուցել հետևյալի շուրջ. Հասարակության մեջ քաղաքական դաշտում ընդհանրապես շատ է խոսվում մարդու իրավունքների պաշտպանության, մարդու իրավունքների պաշտպանության անհրաժեշտության մասին, բայց մեծապես մենք պետք է հասնենք նրան, որպեսզի մարդը ինքը զգա պաշտպանված է Հայաստանում։ Քանի կոնկրետ գործիքակազմի կիրառմամբ մարդը չի հասկացել, որ հենց ինքը պաշտպանված է, մնացած դեկլարատիվ բնույթի հայտարարություններ առանց փաստերի մնալու են օդում կախված, և սա շատ խնդրահարույց է լինելու։ Մարդը պիտի զգա, որ իր իրավունքները չեն ոտնձգվում։ Մարդը պիտի զգա, որ գործնականում ոչ թե կառավարությունը, իշխանությունը խոսում է մարդու իրավունքների պաշտպանության մասին, այլ պաշտպանում նրանք։ Եվ այս առումով շատ կարևոր դեր ունի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը և մարդու իրավունքների ապագա պաշտպանը, ով պետք է ոչ միայն հայտարարություններով սահմանափակվի, ինչպես դուք նշեցիք Տիկին Գրիգորյան, այլ ձեզ վերապահված ընտրվելու դեպքում շատ ավելի կարևոր գործիքակազմերի կիրառմամբ, որի արդյունքում հնարավոր կլինի հասնել անհատապես քաղաքացու իրավունքի պաշտպանությանը։ Ես ուզում եմ նաև արձանագրել, որ հետպատերազմական Հայաստանում, իհարկե, մարդու իրավունքների պաշտպանության առաջնահերթությունները շատ են փոխվել։ Եթե մենք նախկինում պիտի խոսեինք ներքաղաքական, տարբեր բնույթի այլ բնորոշումներով մարդու իրավունքների պաշտպանության մասին, հիմա մենք շատ ավելի խորքային խնդիրներ ունենք։ Ես երեկ եմ վերադարձել Գեղարքունիքի մարզի առաջնագծում տեղակայված այլևս բնակավայրերից։ Մարդիկ ունեն կենսական իրավունքների պաշտպանության խնդիր, մարդիկ ունեն ապրելու, կյանքի իրավունքի խնդիր, մարդիկ ունեն իրենց ունեցվածքը պահելու խնդիր, որովհետև թշնամին Կութ համայնքում 80 գլուխից ավել անասուն հափշտակել է և չեն կարողանում պաշտպանել իրենց իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Չեմ խոսում, որ փոխհատուցում չի տրվել մինչ օրս, որևէ տեղաշարժ նրանցից հափշտակված միակ ապրուստի միջոցի մասով չկա տեղաշարժ։ Թշնամի շարունակում է մարդկանց կյանքի իրավունքի սպառնալիքներ կիրառել, և ինձ ահազանգեցին, որ շատ հաճախ ազդեցիկ լույսերով գիշերվա ժամերին թիրախավորվում են քաղաքացիների տները զուտ հոգեբանական ճնշում գործադրելու համար։ Սա խնդիր է, որ մենք պիտի բոլորով հասկանանք, ինչ կարող ենք անել և ինչ ենք անում, որովհետև քաղաքացին